Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Նարմանի Փերիներն իր ինչքեղությամբ աչք կշոյեն։ Հայաստանը մասնակցել է հակաքինի փարադոնին։ Ամերիկյան ներդրումային բանկը 2019 թվականին Թուրքիա համար 2.5% տնտեսական անկում կանխատեսած է։ Reuters Անկարան կքննարկի S-400-ներու մատակարարման հետաձգումը։ Եվրոպան գոչերել է Ամերիկա Միացյալ Նահանգներուն չշարունակելու Իրանի հետ լարվածության սրումը։ Մայիսի 18-ին Հայաստանի և Արցախի 100-ը ավելի թանկարաններում մուտքը անվճար պիտի ելա։ Քոնիֆա Արցախի գազմակոմիտեն կհայտարարել լուսանկարներու մրցույթ։ Արեմտյան Հայաստանի Գարինի շրջանի Նարման համայնքի տարածքին գտնվող Փերիներու երգիր կոչվող ձխնելու զանման քարե քոյակցությունները իրենց հրաշք քույնով և ցևով կհիացնեն այցելուները։ Անոնք տեղակայված են 62 կիլոմետր երկարությամբ 3 հովիտներու երկայնքով։ Նարմանի Փերիները կազմավորել են Նեոքեն ժամանակաշրջանին ավազակարեն և շերտակարեն։ Գարմիր քույնը հարաճացել է երկաթի ժանկոդումեն։ Այդ հովիտը նման է գիրջերու։ Մայիսի 13-ին Հակայի Crown Plaza Promenade հյուրանոցային համալիրին մեջ տեղ ունեցավ Diplomat մագազինի կողմէ կազմակերպված ամենամյա Diplomat Wine Extravaganza Paradona, որուն առաջին անգամ ներկայացված էր Հայաստանը, ի թեմս Royal Beverages Group-ը ընկերության կողմէ ներմուծվող հայկական արդատրության քինիի, կոնյակի և օղի լայն տեսականին։ Քինիի փարադոնին մասնակցեցավ Հոլանդայի թակավորության մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Դիքրան Բալայանը, ով շնորհակալություն հայտնեց Royal Beverages Group-ի ղեկավարության, հայկական դաղավարը լավագույնը կահավորելուն և հայկական արդատրանքի լայն տեսականին հավուր բաճաճի ներկայացնելուն համար։ Ամերիկյան Goldman Sachs ներդրումային բանկի տնտեսակետները մայիսի 10-ին հրապարակված զեկույցով Թուրքիա վերաբերյալ ոչ բարենպաստ կանխատեսումներ արձան։ Զեկույցում նշվել է, որ թրքական ազգային արժույթի լիրայի արժե զրկումը կարճաժամկետ կդրվածքով բացասական ազդեցություն պիտի ունենա երկրի տնտեսական աճին վրա։ Կազմակերպության մասնակիցները թուրքի տնտեսության անկման ցուցանիշը 2019-ի համար 1.5% են իջեցուցել 2.5%-ի։ Թուրքիա և Ամերիկա Միացյալ Նահանգներու միջև ճգնաժամային դարվածություն հարաճացուցած ռուսական S-400 հոբ համակարգերուն հարցը կշարունակե արգամանալ փանակցություններու մեջ։ Թուրքիա կողմէ S-400-ներու քննման գործարքին շուրջը ստեղծված փակուղի ընդուրս գալու համար փանակցություններ կընթանան։ Ըստ Reuters գործակալության Թուրքիան Ամերիկա Միացյալ Նահանգներու պահանջով համաձայնները հետաձգել S-400 հոբ համակարգերու մատակարարումը։ Ավելի վաղ թուրքը բաստոնյաները հայտներ էին, որ Ռուսաստանեն քննված S-400 հոբ համակարգերը պիտի մատակարարվին 2019 թվականի հուլիսին։ Ըստ համացանցով շրջանառվող ողջ տեղեկություններու Ամերիկա Միացյալ Նահանգները Թուրքիային վահանջել է մատակարարումը հետաձգել մինչև 2020 թվական։ Թուրքիան Ամերիկա Միացյալ Նահանգներուն առաջարկել էր ստեղծել համատեղ աշխատանքային խումբ քննադատելու S-400 և F-35-ներու վտանգները, սակայն Ամերիկա Միացյալ Նահանգները մերժել էր այդ առաջարկը։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետկարտուղար Մայք Պոմպեոն վերջին պահին հրաժարվել է Մոսկվա այցեն և կանգառել է Բրյուսելի մեջ, որպեսի հանդիպի Մեծ Բրիտանիո, Ֆրանսայի և Գերմանիո իր գործընկերներուն հետ և քննարկի Իրանի հարցը։ Գերմանիո արտաքին գործոստ նախարար Հեյգո Մասը հայտարարել է, որ Բերլինը նախկինի պես միջուկային համաձայնագիրը գտի դարգե, որպես հիմք այն բանին, որպեսի Իրան նաբակային միջուկային զենք չունենա, և իրենք սա անհրաժեշտ կհամարեն իրենց անվտանգության համար։ Անոր խոսքերով ինք օգտագործել է իր անձնական հանդիպումը Բոմպեոյի հետ, որպեսի ընդգծե, որ Գերմանիան անհանգստացած է դարաժաշրջանի լարվածության զարգացմամբ և չուզեր ռազմական վերընթաց։ Եվրոմիության դիվանագիտության ղեկավար Ֆեդերիկա Մոգերինին ընդգծել է երկխոսության, որպես տարածայնություններու կարգավորման և վերընթացի կանխման միակ և լավագույն միջոցի անհրաժեշտությունը։ Մենք կշարունակենք լիովին աջակցել Իրանի հետ միջուկային համաձայնագիրին և անոր լիարժեք իրականացման սերը ան։ Մայիսի 18-ին պիտի նշվի թանկարաններու միջազգային օրը և թանկարաններու գիշեր համաեվրոպական միջոցառումը, որն այս տարի Հայաստանի մեջ տեղի ունենա արդեն 16-րդ, իսկ Արցախի մեջ 7-րդ անգամ, ներգրավելով 100-ը ավելի թանկարաններ։ Այսօր մասին կհայտնեն Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունն։ Թանկարաններու միջազգային օրը մեր հասարակության ամենասպասված դոներն է։ Այս տարի ալ Հայաստանի և Արցախի թանկարաններն այցելուներուն պիտի ներկայանան բազմափով անթակ ծրագրերով, բացահայտելով նորեջեր, հավաքածուներու և պատմամշակութային հարուստ ժառանգության մասին։ Մայիսի 18-ին ժամը 11:12-ը Հայաստանի և Արցախի 100-ը ավելի թանկարաններու թուրերը անվճար բաց պիտի ելան հասարակության համար։ Մայիսի 18-ին Երևանի մետրոպոլիտենը պիտի աշխատի մինչև ժամը 1-ը։ Այդ օրվա միջոցառումներուն ցանկը ներկայացված է մշակույթի նախարարության գայքով։ Քոնիֆա Արցախի գազմակոմիտեն կհայտարարել լուսանկարներու մրցույթ։
Այսօր մասին կդեղեկացնեն Կորիֆը Արցախի գազմագոմիտեն, մանրամասնելով, որ ցանկացողները մինչև մայիսի 22-ը լուսանկարները կգնան ուղարկել հրաչուհի @modevents.com. Կորիֆը Արցախ 95@gmail.com էլ հասցեներուն։ Լուսանկարներում մեջ պատկերված պետք է լա արցախյան ֆուտբոլը ծեր աչքերով։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք վանաստակրական համույթ։Ես հավելվական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։